Երևանում ժամը 17:00-ին Հայաստան հեռուստաընկերության հուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերի թողարկումը տաղավարում աշխատում է Սիրակ Օհանյանը։ Բարի օր։ Սեպտեմբերի 20-ին ժամը 9-ի դրությամբ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության փոփոխություն չի արձանագրվել, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Պաշտպանության նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը հայտնել է նաև, որ Ադրբեջանը ևս 95 զինծառայողի դի է հանձնել հայկական կողմին։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ընդունել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներին Արարատ Միրզոյանին և Ջեյհուն Բայրամովին վերջին ռազմական գործողություններից հետո ուղիղ բանակցությունների համար։ Բլինքենը ցավակցություն է հայտնել զոհերի հետ կապված և ընդգծել հետագա ռազմական գործողությունների կանխման անհրաժեշտությունը, խաղաղ գործընթացին վերադառնալու կարևորությունը։ Կողմերը քննարկել են հետագա քայլերը, պետքարտուղարը նրանց կոչ է արել կրկին հանդիպել մինչև ամսվա վերջ։ Ժամանակն է, որ զորքերը հետ քաշվեն, իսկ դիվանագետները վերադառնան բանակցությունների սեղանի շուրջ, գրել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Թվիթերի իր պաշտոնական միկրոբլոգում, ներկայացնելով որոշ մանրամասներ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպումից։ Այսօր ես ուղղակի բանակցություններ եմ վարել Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի հետ։ Ինչպես ասացի, հանդիպման ընթացքում ժամանակն է, որ զորքերը հետ քաշվեն, իսկ դիվանագետները վերադառնան բանակցությունների սեղանի շուրջ, ասված է գրառման մեջ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Նյու Յորքում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ հանդիպման ժամանակ կարևոր է համարել Բաքվի և Երևանի հարաբերությունների կարգավորումը։ Դա հետևում է Ադրբեջանի արտաքին քաղաքականության գերատեսչության հաղորդագրությունից։ Սեպտեմբերի 19-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի շրջանակներում Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարար ԵՀԿ գործող նախագահ Զբիգնև Ռաունի հետ։ Հայաստանի արտգործնախարարն իր գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից անձազերծված ագրեսիայի մանրամասները, անթույլատրելի համարելով քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների թիրախավորումն ու միջազգային ու հումանիտար իրավունքի կոպտագույն խախտումները։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության դերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական կարգավորման ուղղված խաղաղ գործընթացի առաջմղման գործում։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին իրավիճակը կքննարկվի Իրանի խորհրդարանի արտահերթ նիստում, այս մասին հայտնել է Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովի նախագահ Վահիդ Ջալալզադեն։ Նա տեղեկացրել է, որ չորեքշաբթի հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցերով կարևոր է արտահերթ նիստը տեղի ունենալու։ Վահիդ Ջալալզադեի խոսքով իրենք լրջորեն մտահոգված են հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձություններով։ Իսկ այժմ այլ թեմաներից, Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է հայ ժողովրդին գալիք անկախության օրվա կապակցությամբ և շեշտել, որ Ռուսաստանն ու Հայաստանը բարեկամներ են ու ռազմավարական դաշնակիցներ։ Օգտվելով առիթից կցանկանա շնորհավորել եղբայրական հայ ժողովրդին և երկրի ղեկավարությանը վաղը նշվող անկախության օրվա կապակցությամբ, ասել է Պուտինը Կրեմլի մեծ պալատի Ալեքսանդրիան դալիճում օտար երկրադեսպանների հավատարմագրերի հանձնման արարողության ժամանակ։ Պուտինը նաև նշել է, որ Ռուսաստանն ու Հայաստանը բարեկամներ ու ռազմավարական դաշնակիցներ են։ Մենք կոչ ենք անում բոլորին զսպվածություն ցուցաբերել, հանշեղորեն պահպանել հրադադարի ռեժիմը և հաստատակամորեն հետևել Դաշնության, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների եռակողմ հայտարարություններին, հայտնել է Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը և նշել, որ հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի սրման կապակցությամբ հապկի գործով միջոցներ են ձեռնարկվում։ Դիմակայության գոտի է ուղարկվել հատուկ առաքելություն ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի գլխավորությամբ։ Նրան հանձնարարվել է գործերի վիճակի ուսումնասիրման արդյունքներով առաջարկություններ պատրաստել հավաքական անվտանգության խորհրդին, հիշեցրել է Դաշնության նախագահը։ Տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած զինծառայողները բուժօգնություն են ստանում զինվորական և քաղաքացիական բուժհաստատություններում, ռեպորտաժը հոսպիտալներից։ Հակառակորդի այս հարցակումներին դիմակայելիս վիրավորում ստացած զինծառայողներին դժվարությամբ, սակայն արագորեն դուրս են բերել մարտական գործողությունների շրջանից և հասցրել զինվորական մոտակա հոսպիտալ։ Փամփուշտային բեկորային վիրավորումներ ստացած տղաներին հոսպիտալն անմիջապես առաջին օգնություն է ցուցաբերել, հատկապես ծանր վնասվածքների դեպքում անմիջապես վիրահատել։ Ըստ կարգի ընդունվել են, համապատասխան բուժօգնություն ցուցաբերվել է, նաև կատարվել է բազմաթիվ վիրահատություններ, հիմնականում որևէ այնի խորոչի հետ կապված լապարատոմիա կատարվել։
Հոսպիտալի ամբողջ անձնակազմը այս ամբողջ ընթացքում մի քանի տասնյակ զինվորի, սպայի, պայմանագրայինի և երամսյա վարժական հավաքի մասնակից մեր հայրենակիցների է բուժօգնություն ցուցաբերել։ Ինչով կապել ենք հոսքի այդ պայն, ասենք, չինք էլ կարում էլ մենք այդ կրակի պատճառով իջնենք բլինդաժ կամեկան, մեր չնայած թաշկինակով ենք հարսել պահել և կրակում է Սարունը գալիս անորից թաշկինակով մաքրում։ Հոսպիտալում այս պահին մի քանի վիրավոր են բուժում ստանում, համեմատաբար թեթև վնասվածքներ ունեցողները։ Մյուսներին տեղափոխել են համայնքային խոշոր հիվանդանոցներ և կենտրոնական կլինիկական զինվորական բժշկական հաստատություն։ Մենք զարկումը կրակենք, ասենք ինակ որտեղ որ կուտակում եղած, որ խոսի պիտի առաջնագիծը գան, պիխոտել ինձ ասեմ։ Ասել եմ ինձ հատվածի վրա կրակեք, մենք էլ հատվածի վրա ենք սկսել արդեն կրակել, որ այս պիխոտը առաջ չգա մեր տղերքի մոտ։ Ժամկետայինների այս հինակետում տագնապը հայտարարվել է մարտական գործողությունների մասին իմանալուն պես, այնուհետև լսվել են կրակահերթերի ձայները, հաջորդել է հարձակումը։ Դեմից դեմից ասացին դրոնը ֆռում, տագնապ շրջանաձև, հելանք տենց նայեցինք, տենց չդիտարկող մասից էլ, արդեն ձայնը լսեցինք միանգամից։ Ժամկետային զինծառայող վիրավորը Հովանեսն է, ոտքի վնասվածք ունի, դժվարությամբ են հասցրել հոսպիտալ, ճանապարհները երկար, տեղանքում կողմնորոշվելը բարդ։ Ըստ կարգի գործողությունները կատարվել են ու սկսել ենք հենց առաջին պահից վիրավորների ընդունումը։ Նո ընդհանուր առմամբ վիրավորների եղել է տարբեր բնույթի վիրավորումներ և բեկորային և հարվածային ալիքի հետևանքներով են եղել տուժածներ։ Նույնպիսի օպերատիվությամբ և նվիրումով Հանրապետության հարավային հոսպիտալն է գործել շուրջարյա հերթապահությամբ և վիրավորների խմբերին հնարավոր առավելագույն բուժօգնություն ցույց տալով։ Այսպիսի փորձեր հայկական բանակի հոսպիտալային օղակը բազմից է ունեցել, արդեն գիտեն ինչպես գործել ամենաճգնաժամային պահերին։ Հոսպիտալում ցուցաբերվում է որակարված բժշկական օգնություն, հոսպիտալում հիվանդանոցային հոսպիտալային մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Մարտական գործողությունները կարող են շարունակվել, կարող է հարաբերական կայունությունը պահպանվել, մինչդեռ հոսպիտալները դեռ երկար ժամանակ պետք է առանձնահատուկ ուշադրությամբ վերականգնեն հայրենիքը պաշտպանելիս վիրավորում ստացած մեր տղաներին։ Սա ևս հայկական բանակի առաքելությունն ու նվիրական պարտքն է։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Իրավիճակը տարածաշրջանում և աշխարհաքաղաքական զարգացումները հայ-ադրբեջանական սահմանային լարվածության համատեքստում, ինչ է կատարվում, ինչ է հնարավոր ակնկալել և որքանով է հնարավոր կանխատեսել, ինչ կլինի հետո հարցեր, որոնց պատասխանները զետեղված են Զարա Ղազարյանի ռեպորտաժում։ Իրավիճակը տարածաշրջանում և աշխարհաքաղաքական զարգացումները հայ-ադրբեջանական սահմանային լարվածության համատեքստում, բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպումներ, քննարկումներ ու քաղաքագիտական կանխատեսումներ, ինչ փուլեր միջ Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները Հայաստանի սուվերեն տարածքի վրա։ Ինչպես գիտենք, մինչև վերջերս տեղի են ունենում բանակցություններ, խաղաղության բանակցություններ, հայկական կողմը բանակցություններ էր վարում ինչպես թուրքական, այնպես էլ ադրբեջանական կողմերի հետ, ճիշտ է, փակ ձևաչափով, ձևաչափը փակ է, այսինքն մենք շատ բաներ չենք կարող իմանալ պաշտոնական բանակցություններից, բացառության պաշտոնական հաղորդագրությունների, և այս առումով կարող ենք ասել, որ ըստ պաշտոնական հայտարարությունների ամեն ինչ գնում էր դեպի դրականը։ Բանակցությունները այս առումով բավական բարդ են, քանի որ ադրբեջանական կողմը ունի մի շարք պահանջներ, որոնց մասին նա նշել է, որ մինչև վերջ պնդելու է։ Առաջին ամենահիմնական պահանջը դա Ղարաբաղի կարգավիճակի հարցն է։ Քաղաքագետի պնդմամբ Ադրբեջանն առաջ է տանում նաև միջանցքի և անկլավների թեման, սակայն ըստ նրա հիմնական խնդիրը Ղարաբաղի կարգավիճակի հարցն է և միաժամանակ ադրբեջանական կողմին ձեռնտու չէ ռուս խաղաղապահների ներկայությունը։ Միևնույն ժամանակ ադրբեջանին ձեռնտու չէ նաև այնտեղ գտնվող խաղաղապահ զորամիավորումները ռուսական, և կարող ենք, և Ադրբեջան դա համարում է ժամանակավոր։ Միաժամանակ Ադրբեջանի իշխանությունները մերժում են ԵԱԿ Մինսկի խմբի գոյությունը։ Նշում են, որ ԵԱԿ Մինսկի խմբի ներքո տարիներ շարունակ անպատուղ անարդյունք բանակցություններ են գնացել, որոնք ոչ մի արդյունք չեն տվել։ Եվ հենց այդ ամենի հիման վրա կարող ենք եզրակացնել, որ ներկայումս տեղի ունեցող ռազմական գործողությունները հենց Ադրբեջանը փորձում է տանել նրան, որ հայկական կողմի ստիպի ճանաչել Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Հիմնական խնդիրը դա է։ Որն է Ադրբեջանի կարճաժամկետ պահանջը։
Որևէ կարճաժամկետ կետ պահանջ չկա, պահանջը մեկն է, մինչև խաղաղության պայմանագրի կնքումը Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ղարաբաղի հետ միասին։ Մասնավորապես ադրբեջանական կողմը այս առումով նշում է, որ իրենք մինչև վերջ գնալու են, որպեսզի Ղարաբաղը ամենայն դեպս կարգավիճակի հարցը չձգձգվի, այսինքն ճանաչվի Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածքային մաս։ Թերևս այս ագրեսիայից առաջ տեղի ունեցավ ըստ ադրբեջանական մամուլի, Ադրբեջանը շատ զայրացած էր, քանի որ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը այցելել էր Ղարաբաղ։ Ղարաբաղյան հարցն այս փուլում։ Ադրբեջանը նշում է, որ իր համար այլևս Ղարաբաղյան հարց գոյություն չունի, Ղարաբաղյան հարցը լուծված է եւ Ղարաբաղին այլևս որևէ կարգավիճակ չեն տալու։ Նկատենք, որ մինչեւ 2020 թվականի պատերազմը ադրբեջանական կողմը այլ բան էր ասում։ Նշում էր, որ Ղարաբաղյան հարցի խաղաղ հանգուցալուծման պարագայում Ադրբեջանը որոշակի կարգավիճակ կարող է տալ Լեռնային Ղարաբաղին իր կազմում, հա, օրինակ 2000-ականներին նույնիսկ նշում են, որ ինքնավարության ամենաբարձր կարգավիճակը կտան Լեռնային Ղարաբաղին, միայն թե դա լինի Ադրբեջանի կազմում, իսկ 2020 թվականի պատերազմից հետո ընդհանրապես որևէ կարգավիճակի, Ղարաբաղի որևէ կարգավիճակի մասին Ադրբեջանը չի խոսում, բացառում է։ Մուշե Խուդավերդյանի խոսքով ադրբեջանական կողմը նշում է այնինչ ուզում է, այն դեպքում, երբ հայկական կողմը նշում է, պետք է հավատարի մնալ նոյեմբերի 9-ի պայմանավորվածություններին։ Այս համատեքստում թուրքական կողմն էլ տանում է նրան, որքանի դեռ ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունները չեն բարելավել, Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավելու մասին խոսելն անիմաստ է։ Կանխատեսում. Քանի դեռ վերջնական խաղաղության պայմանագիրը չի կնքվել, քանի դեռ Ղարաբաղյան հարցում կողմերը այդպես էլ չեն հասել այնպիսի համաձայնության, որը այնպիսի համաձայնության, որը հստակ լինի, նման միջադեպերը, նման հարձակումները շարունակվելու են մինչև խաղաղության վերջնական պայմանագրի կնքումը։ Այլ եմ ասում, բանակցությունները մեր համար փակ են, մենք չգիտենք, թե բանակցություններին ինչ են քննարկվում։ Անկախ գերտերությունների բռնած դիրքորոշումից, հենց հայկական եւ ադրբեջանական կողմերն իրենք պետք է ինքնուրույն համաձայնության հասնեն եւ նոր միայն խոսքը տան միջազգային հանրությանը, իսկ ադրբեջանի պահանջներն այդ առումով հստակ են։ Հիշեցնենք, որ ադրբեջանի զինված ուժերը սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը հարձակման են անցել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի երկայնքով, ռազմական գործողություններ ձեռնարկելով Սյունիքի, Վայոցձորի եւ Գեղարքունիքի մարզերի ուղություններով։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։ Քաղաքացիական պաշտպանության պաշտպանական կառույցները թաքստոցներ են, որոնք նվազեցնում են հարվածային ալիքի ուժգնությունը։ Այդ կառույցների կարևորությունն էլ ավելի է զգացվում պատերազմական պայմաններում։ Պատսպարների բարեկարգման ծրագրեր են իրականացվում հանրապետության ամբողջ տարածքում։ Օթային տակնապ լսելու դեպքում մասնագետները խորհուրդ են տալիս չմատնվել խուճապի, արագ կողմնորոշվել եւ գտնել ապահով վայր պատսպարան։ Մետրո ստորգետնյա անցումներ եւ կայանատեղիներ շենքերի նկուղային հարկեր։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, թե որ տարածքում պատսպարվի անհրաժեշտության դեպքում։ Ասելով բարձագույն հակը թաքստոց, մենք ի նկատի ունենք գետնի մակերևույթի ցածր ցանկացած կառույց, դրանք կլինեն խորշեր, հանքախորշեր, գետնանցումներ, շենքերի շինությունների նկուղային հարկեր, որոնք իրենց կոնստրուկտիվ առանձնահատկություններով իզորու են պաշտպանել, նվազեցնել հարվածային ալիքի ներգործությունը և պաշտպանել բեկորներից, այնտեղ գտնվող մարդկանց։ Այսօրվա դրության պատսպարանների հետ կապված աշխատանքներն են իրականացվում հանրապետության ամբողջ տարածքում, ովքեր են ներգրավված քաղպաշտպանական թաքստոցների վերահսկողության աշխատանքներում։ Բազմաբնակարան շենքերի մեծամասնությունը, այդ շենքերի պահպանման, սպասարկման լիազորությունները տրված են կառավարող կազմակերպություններին կամ այսպես ասած համատիրություններին, որոնց հիմնական գործառույթներից մեկն էլ պետք է լինի այդ ընդհանուր օգտագործման կամ
համատեղ սեփականություն հանդիսացող տարածքների սպասարկման խնդիրների իրականացում։ Խոսքը գնում է այն նկուղային հատվածների մասին, որոնք անհրաժեշտության դեպքում կարող են ծառայել մնացության համար որպես պարզագույն թաքստոցներ։ Պաշտպանների արտահայտությունից եւ դրանց վիճակից է հիմնականում կախված բնակության անվտանգությունը։ Հիշեցնում է արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության քաղաքացիական պաշտպանության վարչության պետ Էդան Սնգրյանը։ Աշխատանքներ են տարվում եւ համատիրությունների հետ եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Մեր մասնագետները իրենց ներգրավմամբ պաշտոնատար համապատասխան անձանց ներգրավմամբ բարբերաբար իրականացնում են տվյալ տարածքների ուսումնասիրություններ։ Արձանագրված թերությունները նույնպես ներկայացվում են տեղական ինքնակառավարման մարմիններին, հետագայում նշված թերությունները հնարինս կարճ ժամանակահատվածում վերացնելու համար։ Շատ են դեպքերը, երբ մայրաքաղաքի բազմաբնակարան շենքերին նկուղներն օգտագործվում են անձնական նպատակով, լինում են նաև դեպքեր, որը այնտեղ պարզապես տարիների աղբեկ ուտակվում։ Այդ տարածքների մաքրման աշխատանքներում ներգրաված է Երևանի քաղաքապետարանը։ Արդեն իսկ ստեղծվել են աշխատանքային խմբեր, որոնցում ներգրաված են արտակարգ իրավիճակների նախարարության և տարբեր վարչական շրջանների համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները։ Իրականացվում է ուրեմն նկուղային հարկերի ուսումնասիրություն, դրանց համապատասխանեցումը բնակության պատսպարմանը և շատ կարճ ժամանակում կիրականացվի նաև դրանց մաքրման աշխատանքներ։ Դա իհարկե իրականացվում է պարբերաբար, բայց այս տարի մենք ուզում ենք հասկանալ կցագրումը ինչ տոկոս է կազմելու իրականում, հա, և փորձենք բնակության պատսպարումը կազմակերպել 100%-ով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը և տեղական ինքնակառավարման մարմիններն աշխատանքներ են տանում նաև բիզնես նպատակով շենքերի նկուղային հարկերում գործունեություն իրականացնող տնտեսվարողների հետ։ Էդան Սնգրյանը չի հիշում անգամ մի դեպք, երբ տարածքը շահագործողը հրաժարվել է համագործակցել։ Ես կարող եմ բերել 44-օրյա պատերազմի փորձը։ Ինձ հայտնի չեն դեպքեր, երբ որ տեղական ինքնակառավարման մարմինները դիմել են որևիցե տնտեսվարող սուբյեկտի և նրանց կողմից անհրաժեշտ հետաքրքրվածություն չի ցուցաբերվել տվյալ տարածքները բնակության պատասպարման համար տրամադրելու ուղղությամբ։ Նույնիսկ ես կասեի ավելին, մարդիկ իրենց միջոցների հաշվին սահմանել են այդ տարածքում հերթապահություններ կամ տվյալ տարածքների բանալիները թողել են հասանելի վայրում, որպեսզի անհրաժեշտության դեպքում այդ տարածքները արագ բացվեն և օգտագործվեն բնակության պատասպարման համար։ Գնդապետի 911-ի հետ զրույցում նշել է նաև, որ գերատեսչությունը հարաբերության տարբեր բնակավայրերում պարբերաբար անցկացնում է ազդարարման, պատսպարման և տարհանման վարժանքներ։ Շատ դեպքերում տարբեր կազմակերպությունների և տնտեսվարող սուբյեկտների կողմից այս ուղղությամբ մեծ հետաքրքրվածություն կա և իրենց առաջարկներով մեր մասնագետները կազմակերպում են համապատասխան միջոցառումներ։ Բացի դա, ինչպես դուք գիտեք, գոյություն ունեն տարեկան պլաններ, հաստատված բոլոր գերատեսչությունների և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, համաձայն որի իրականացվում են կառավարության կողմից սահմանված որոշման շրջանակներում համապատասխան միջոցառումներ։ Որքան էլ պատկան մարմիններն աճակցեն բազմաբնակարան շենքերին, քաղաքացիները ևս պետք է գիտակցեն, ունեն պատասխանատվության իրենց բաժինը։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը սեպտեմբերի 19-ին խորհրդակցություն է անցկացրել Երևանի քաղաքի դատախազությունում, հանդիպմանը մասնակցել են Երևանի քաղաքի դատախազության և Երևան քաղաքի վարչական շրջանների դատախազները։ Ինչի եմ ես կարևորում նման հանդիպումները, որովհետև ինչպես ձեզնից յուրաքանչյուրի, այնպես էլ ձեր ղեկավարած ստորաբաժանումների վերաբերյալ որոշումներ կայացնելիս ինձ դրանք խիստ անհրաժեշտ է։ Ինձ անհրաժեշտ է հասկանալ առաջին հերթին տեղերում աշխատանքի կազմակերպման ձևը, ժամանակի կառավարումը, վարույթների քանակը և այդ վարույթների կառավարումը։ Կարևոր է հասկանալ կազմված դատախազական ակտերի որակը, նախաքնության նկատմամբ հսկողության որակը, ինչպես նաև դատարանում պաշտպանած մեղադրանքը։ Այս առումով երևի մի նոր բան կլինի աշխատանքի կազմակերպման տեսանկյունից, կարծում եմ, որոշակի պարբերականությամբ և պատահականության սկզբունքով ես ինքս կընտրեմ դատախազական ակտեր,
ուսումնասիրել մետակտերը եւ դա ից եւս հնարավորություն կտա հասկանալու թե որտեղ ենք մենք միասին խնդիրների բախվում եւ ինչ տարբերակով այդ խնդիրները կարող ենք լուծել։ Իսկ այժմ եղանակի մասին, սեպտեմբերի 21-ից 23-ը կեսօրից հետո 24-ին երեկոյան ժամերին եւ 25-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև հանձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 21-ից 22-ը աստիճանաբար կնվազի 3-ից 5 նիշով։ Այժմի համար նախատեսել ենք այս քանը, կհանդիպենք գլխավոր թվարկմանը։ Առայժմ